Los Vanatzijnde. Բարև Վանաձայնեն Հարկելյուն Գնցիրներ, հաճելի ժամեր ձեր բոլորին, ձեզ հետ են այժմ ցան յաղորդավար Հակոբը եւ Հուրին։ Մենք կներկայացնենք Տակնապը եւ մենք Հայդակիրը այսօր 3/7/21/2020։ Իսկ Վանաձայնի ստուդիոները ներս մեր հյուրն է այսօր, Ասկայն Եղիշե Մանուկյան քոլեջի գրթական տնօրեն Դինանի Փակրատունին։ Բարի եկացեք։ Բարև։ Ինչ ասեք։ Ենք լավ ենք, դուք ինչպես եք, լավ ես, միշտ լավ ես։ Ուրեմն, սիրելյուն գնցիրներ, զրույցին անցնելը առաջ հիշեցնեմ, որ թիմատետրի էջով գրնակ հետևիլ մեր հաղորդումին։ Դինանի, մենք 2019-ին սկսանք ներկայացնել այս հաղորդաշարը եւ այսպես դպրոցները հիմնականի մեջ գսեինք, որ սնունդեն յետք անշուշտ հիմնականը ուսումն է այս պարակային, ծնողքի մը հիմնական մտահոգություններեն մեկը ասենք, եւ իբրև Ասկայն Եղիշե Մանուկյան քոլեջի այսօր գրթական տնօրեն մնացյալ բոլոր անդամներն էլ վստահ են, որ նույն մտահոգություններ ունեին։ Սկսենք դրագանով նախ 2019-20 տարին ինչպես թիմավորեցիք։ Մինչև օգդեմպեր։ Այո։ Եկեք 2018-19 դարվա փակումը, փակումով, որովհետև շատ ուրախանալի էր մեր դպրոցին համար, մեր դպրոցի գոսաճողեցան, երկրորդականի աշակերտներեն երկու հոգի ցախողություն ունեցան, բայց ընդհանուր շատ-շատ լավ էր արդյունքները, եւ մենք շատ խանդավար վերամուտմ ունեցանք 2019-20, մանավանդ, որ մեր դպրոցի 35-ամյակին զուգակցվի 2020 թվականը։ Եվ գիտեք, ամբողջ ամառը իրար հետ, խնամակալության հետ, ամեն, ասենք, ընդհանուր մթնոլորտ մը գուզեինք ստեղծել, որ դարին ամբողջ նվիրվի Եղիշե Մանուկյան քոլեջի 35-ամյակին։ Անշուշտ Եղիշե Մանուկյան քոլեջը շատ ավելի հին, հին է, բայց իբրե մարդիկյան, բայց իբրև քոլեջ 35-ամյակներ, եւ իսկապես գուզեինք ասենք հիշել շրջանավարտիցը, սկսած ձեր ուղությամբ աշխատել, Դիգնանց անձնախումբը, խնամակալությունը, դնորենությունը, բայց հոն է, որ հոգդեմպերը, այո, հուսախապությունը ապրեցուց մեզի, բայց նորեն մենք հորետես չենք, մենք կսենք 2020-ը կվերջանա 2020 թեկդեմպերին, դագավին արիտկա, ով որալ լա, մենք կամ ուրիշ դնորեն, մենք վստահ ենք, որ մենք պիտի նշենք Եղիշե Մանուկյան քոլեջի 35-ամյակը, իր բադվափեր երթը ամբողջ այս քաղուտին մեջ, իր պերած ասենք հաջողություններով, շրջաբադով, շրջանավարտներով, ամեն ինչով մենք շատ հպարտ ենք Եղիշե Մանուկյան քոլեջով։ Լավ, հոգդեմպեր ամիսը բոլորիս համար դժվար ամիս էր, լա դիգա դպրոցի տնորեն, լա մենք իբրև հաստատություն, միություններ, նաև չմոռնանք ունգնցիրները, ծնողներ, բոլորս էլ տակնաբիմը մատնվեցանք, որ չսենք աննախադեսելի էր, բայց այս դարողությամբ չէինք պատկերացնել, որ պիտի ըլա։ Հիմա, որովհետև մենք այսօր դպրոցի մասին խոսինք, հոն գետրոնանանք, որ օրեր գործընթացին աս երեխաները, այսինքն չգա, փախուս չգա, պիտի կոցվեր դպրոցը, չէ՞, մանավանդ որ Դպայեի շրջանն է Եղիշե Մանուկյանը, եւ զանազան շրջանը, բոլոր դպրոցները կոցվեցան, այո, ապահով չէր, որ դպրոցները բացվեին։ Հիմա նաև չմոռնանք, որ իբրև ասկային վարժարան, ասենք ասկային առաջնորդարանի որոշումն էլ անշուշտ իր բաժինը ունի, բնականաբար։ Լավ, դու քանի օր փակեցիք, դպրոցական քանի օր։ Այո,
Մենք ինչպես էսի շատ խանդաբարությամբ սկսած էինք, շատ օրինավոր դասերը դեղի ունենային, սակայն ագամաո կամ քեթուրս, երբ որ աթեփքերը սկսան, մենք ալ ինչպես ամեն լիբանանի դպրոցները, մենք ալ աբրեցանք նույն դակնաբը, եւ ստիպվեցանք վրա վրայի, ոչ թե հաջորդ հապար, բայց 15 օր գործընծուցին դպրոցական օր. 15 դպրոցական օր, այսին շաբաթի 5 օր հաշվելով, 3 շաբաթ ամբողջական տասկ օր սպասեր, որ անգերց օրեն շատ գաստե մեկ երամսյա ժամանակաշրջանին վրա։ Եվ անշուշտ որ թե ուսումնական խորհրդի խորհուրդով, թե մեր գործիքով, թե մեր ուսուցիչներու ամբարդավոր էին կոչել այդ փածը, անգարելի էր որ 15 օր ուշացումը ցկցկենք, հետա ցկենք հաջորդ երամսյային կամ դարևերջին։ Հիմա հոս ես պետք է փագակից մփանամ, մենք չեմ գիտեր բախտավոր դպրոց ենք թե ոչ, մենք դարիներ է իվեր սկուլի ծրագիրը ունենք մեր դպրոցի մեջ, որով մենք կղրգենք նիշերը, բոլոր կրավորներու նիշերը, ամսական նիշերը, այո, ուղագի ամեն մեկ ծնող իր քաղտնի փարը ունի եւ իր ընկերտա իր զավգին նիշերը։ Մաթեշպախտը բարվորով դեպտոբրոցը նորը սկսած ձեր եւ անշուշտ որ այսօր համար բզիկ վճարումը գնեն ծնողները եւ պասվորդը գարնեն այդ քաղտնի փարը գարնեն։ Այդ 15 օրվա ընթացքին շուտով չգրցանք այս ծրագիրը կորզացրել, բայց հազիվ վերադարձանք, անշուշտ մենք նյութական բաժինը մոր անդեսելով բոլոր ծնողներուն ղրգեցինք այդ քաղտնի փարը, ինչու՞, որովհետև մինչև հիմա մենք նիշերը միայն ադով կփոխանցեինք եւ մեր ասենք ինտերնետի բադասխանադուն բրբդումները ռավ եւ մենք կդանք որ գրնանք այս նույն ծրագրով մենք աշակերտներուն տաս փոխանցել ուզենք կրավոր, ուզենք նգարված, օրինակ ուսուցիչը գրնա վիդեոյի առնել, այսին ուղագի դեղույն վրա իբրև վիդեո օգտասերը անիգա մդիկ կնե եւ գրնանք անոնցմե բարդագանությունները ստանալ։ Բայց ճշմարտ է, բայց 15 օրը ինչպես էսի թերմադրած չէինք, մենք ադիգա չօգտագործեցինք։ Բայց անմիջապես WhatsApp գրուպներ ըրինք եւ մենք սկսենք աշակերտներուն տաս ղրգել։ Հավատալով որ ադիգա անշուշտ որ դպրոցական տասը չի փոխարիներ, բայց միայն մենք ուզեցինք որ այդ աշակերտները հերանան հերադեսի լիբաստարներուն թիմացեն, ըլա ցույցերը դիտելու կամ այլ ֆիլմեր դիտելու։ Այսինքն մենք ուզեցինք, որ կոնե սկսի մտահոգի տասերով գարտան բադրաստվին եւ դպրոցկալի հետո անշտատ փոլորը մի փածադրվեր։ Ուրեմն մենք ասկի հետո փոլոր մեր ծնողները գիտեն, փոլորին ղրգված է ինչպես կփածվի էջը, ինչպես աշակերտի իր բարդագանությունները գտնե, այնպես որ եթե մենք հետ այս օր գործընցնենք գամ ինչպես որ նախապես անցյալ շաբաթ գործընցինք, ամիջապես մեր ուսուցիչները տասերը ղրգեցին եւ հաջորդ օրը որ վերադարձան աշակերտները գիտեին բادرաստված կամ այսին քանի որ հաջորդ օրներ փերին իրենց հետ, թե ոչ պետք է նույն ցեվով նույն ծրակով փոխանցեին ուսուցիչներուն։ Այսին մենք հիմա մտահոգ չենք, հետ այսու չենք ուզեր անշուշտ ասված չնե որ նորեն դպրոցները փակվին, բայց հետ այսու գրթական բաժինը մենք այսպես տասավորացինք։ Այո, բոլորը գիտեն, որ հազիվ դպրոցը փակվի այդ օրվա։ Եթե 3 շաբթի է, իրենք պիտի գիտնան, որ 3 շաբթի օրվա դասերը պիտի կան իրենց ուսուցիչներեն։ Որ օրը որ է այդպես։ Բոլոր նյութերը բարակային։ Բոլոր հայրեն, արաբերեն, անգլերեն մենք խտրություն չունենք նյութերում։ Միայն այսօր մեջ մանգաբարձը չկա։ Բնականաբար։ Իսկ pedagogական քննություններով պատրաստվող աշակերտները նույնիսկ մենք խտրություն չթրինք, որովհետև երբ որ ամեն ինչ հավասար ընթացավ բոլորին հետ, մեր այսին 9-րդի եւ 12-րդի աշակերտները դարբեր չվարվեցան իրենց հետ։ Հիմա ինչպես փագեցինք 15 օրը, որ գործընծած էինք եւ դագավինաց ծրագիրը ունեինք։ Մենք ամիջապես խորհրդակցելով ուսումնական խորհրդին հետ մենք շաբաթօրերը դպրոցերինք։ Այսինքն մեկ շաբաթ ինչպես, մեկ շաբաթօր 2 շաբթի, մի շաբաթօր 3 շաբթի, այս ձևով մեկ շաբաթը ամբողջացինք։ Օրերը, շաբաթ օրերը։ Ոչ, օրերով մենք օրերով այն դասերը, որ գործընծած էինք, օրով իրակորձեցինք։ Իսկ այս տարի մեր ուսումնական խորհուրդը բարյացակամ եղած էր, մեզի նոր դարվա շատ երկար արձակուրդ մտած էր, մոտավորապես 18 օր, եւ դժբախտաբար չգրցանք վայելել, եւ հոնգեյա 10 օր գրցանք կողնալ ծեբոմը, եւ
քնություն, դերակաղ, այդ բոլորն էլ գրցանքն էլ 10 օրվա, այսին 15 օրը, որ գործ ընթացած էին ամբողջությամբ, առանց բարդքի ելանք առաջին երամիսը։ Քնություններով պատրաստվին արդեն, երամսյա թրություն այս տարի։ Այս տարի բարեփախտ հպարատպես ծեր ուսումնական խորհուրդը մեր համաձայնությամբ անշուշտ։ Հիմա ուրեմն արդեն մտածենք երկրորդ երամսյային և գհուսանք, ինչպես ասի, արդեն գործված օրը փակած ենք։ Անցնողը փակեցի։ Այո, այո, անմիջապես։ Հիմա մեր աշակերտները, ծնողները և ուսուցիչները գիտեն, որ երբ որ արդուքի ցամոր թբրոց չկա, պետք է այդ օրվա դասերը արգվին, աշակերտները քիրքերը բոլորը իրենց հետ կդանին։ Այս մեկը լուծած ենք հետայսու պեցնորեն միշտ մաղթելով, որ չփակվին թբրոցները, որովհետև պետք է անգեղծ լանք ունի։ Ինչ ասենք, at ուսուցիչ աշակերտ դասարան մտնոլորտը չստեղծվի այլտեղ։ Անշուշտ։ Լավ, մտնոլորտի մասին քանի գխոսինք, քիչ մնալ վստահ եմ, որ դժվար եղավ աշակերտները դպրոց գալեն, իդ կը վերադարձնել դպրոցի միջավայրին, չէ՞։ Վստահ եմ, որ նյութերով եկան, վստահ եմ, որ հարցումներով եկան, մասը չէր հասկանար, ինչ կպատահի, թե շատ հանձնարարեցինք մեր ծնողներին, վստահ եմ, դուք ալ, որ կոնե պատկերասպյուրեն քիչ մհերացնեն երեխաները, որտեվ բնականաբար ադի պիտի ժխտական ասեցություն ունենա իրենց վրա, ինչ որ կտեսնեն, որովհետև սերունդ մնե, որ մեզի պես պատերազմը չէ տեսած, օրինակ, և իրենց համար ադիկա ամբողջ կրնա իրենց հոգեգանին անցնել, չէ՞։ Վստահ եմ, որ դուք ալ հանձնարարեցիք ադիկա, իսկ դպրոց վերադառնալն իդ կը որոշ այսպես բացադրություն կամ սիրենք այսպես վիճակին վերադարձնելու ծևը որտեղեցիք, թե նախ քնիմը գդակ ինչ ասին հետաքրքրական է դա, իրենք չէ, իրենք չէ, ամենահետաքրքրականը ձնողքը ուղագի իմ ասոնագիցիս դիգին սրբուգին voice ղրգածեր ասելով, որ դիգին սրբուգի եթե դպրոցը չփանակ, մենք պիտի խենթանանք, պիտի խենթանանք, այո։ Այդպեսի բաներ շատ եղան, այո։ Ձնողներ են, որովհետև գիտեք, արցագուրտալ չէ, ոչ կրնան դունեն հանել, ոչ կրնան բացօթյա դեղ մտանիլ, որ այդպես դիկները իրենց։ Գացությունը չերներ էր, անշուշտ։ Հիմա ասի գամ մեկտի, նախ ասեմ, որ նորեն, չեմ գիտեր, մեր ուղեղը միշտ կաշխատի իբրև ուսուցիչներ, այդ 15 օրվա ընթացքին, արդեն ես կազմագերված էի մեր ընկերային նյութեր դասավանդող ուսուցիչներուն հետ, որ անմիջապես որ դպրոցը բացվի, մեծ դասարանի աշակերտներուն միջնակարգ երկրորդական պիտի աշխատցնենք, պիտի ներգայացնեն Լիբանանի սահմանադրությունը, պիտի ներգայացնեն մարդկային իրավունքները, պիտի ներգայացնեն ցույց ընելու ձևերը, և այս բոլորը պիտի փակվեր դասախոսությամբ, որ հեղափոխությունը պիտի բացատրե, որ ինչ է հեղափոխությունը, ինչպես կլա։ Մենք ասիկա արդեն առաջին օրեմոր դպրոց եկան, այդ խմբակները բաժնեցին մեր ուսուցիչ ուսուցիչները և ասոր վրա սկսան աշխատիլ աշակերտները, և իրենք երկու շաբթվա վրա ներգայացուցին, ուղագի իրենք ելան արաբերենով, անգլերենով, հայերենով ներգայացուցին իրենց դասընկերներուն, որ Լիբանանի սահմանադրությունը ինչի վրա հիմնված է, և այլն, և այլն, և փակումնալ անշուշտ երրորդ շաբաթը եղավ, մենք աշակերտական միություն ունինք այդ օրերուն էր, և շատ հետաքրքրական էր, և մենք պատրաստ էինք, այսին մենք ավելին կսպասեինք, ինչը հետաքրքրական է, դեղմը մենք կող մնացինք, որովհետև անդրադարձանք, որ մեր աշակերտներուն կոնե մեծերուն, մենք գրծած ենք սորվեցնել, մտածել, վերլուծել և քննել։ Եվ ասիկա մեր հաջողությունը, իմս չէ, մեր բոլորին դարիներու վրա, 35 տարվա ուղությունը Եղիշե Մանուկյանի այդ եղած է, որ մենք թութակներ միջի պատրաստենք, մենք քննական մտքով, վերլուծական մտքով աշակերտներ։ Եվ շատ հետաքրական էր, մենք նույնիսկ պատրաստված էինք, որ սպոսանքներում բզդիկները սաուրա, սաուրա բիտբորա, անգամ մյուսները, չբադահեցավ, ինձի համար ասիկա ես զարմանալին, օրը նույնիսկ լուր եկա, որ մենք դպրոց ունեինք, կնալալ, որ շրջակա դպրոցներ են ցույց լա, և եղավ, անցան դպրոցին շուրջ են, մտածեցի, որ հիմա մեկն ու մեկը պիտի լսե, համը պիտնե, ոչ ալ ադիգա բադահեցավ, անգեղծ որ ինչ մնա մտա հոգվեցանք, և սկսանք բրբդել մեծերուն հետ, որ և անդրադարձանք, որ իսկապես մեծի պես մտածելով գերեվի իրեն ծնողներն ալ դան մեջ խոսածեն ասմացին, այո, իրենք համոզված չէին ծևին, ընդունելով անդերց, որ բոլորս էլ աստակնաբին մեջ ենք, Եվ իրենք էլ իրենց ընտանիքի մեջ ադիգա գսկան, բայց համացան չեն, և մինչև այսօր ես դագավին չեմ գրնար մեկ հոգի ասել, որ ցույցի պատճառով դպրոց չեկավ։
Չեղավ, չէ այդպես։ Բացարձակապես։ Այսինքն նաև ծնողներուն էլ կպարտինք, չէ։ Այո, այո, այո։ Գիտագիտ ծնողներուն։ Եվ գերեվի հայերուն ուղղ են այնքան բաներ անցած, որ գրնան որ ճիշտ է սխալեն։ Ձիներում էլ այդպես եկած է ասելու, որ իրեն համար գիտես մենք քանի շաբաթ է ասիգա գգրտնենք, որ մենք նեղություններու ժամանակ կմիանանք, կզորանանք եւ դարօրինակ ուժ մու գուքա մեր վրան։ Այդ էլ մեր այո, նկարակրին, ասենք Պարք Աստուծո անշուշտ, գերեվի այս երեխաները, այս պատանիները մեր, այսինքն այդպես եկած են, այդպես տասյարակված են, չեմ օրնակ նաեւ փոքր դարիք են, որ հայկական բարժարանի ոչ է նաեւ յուրահատկությունը հայ բարժարանի։ Գուսամ, այո, անշուշտ այդ ընդանեկան մտնորդը օրինակ վերամուտին ինչ օրինակ 15 օր հետո առաջին փանը որին քիչ մահ ցինք դրոցին մենք խոանոց ունենք, հարմարություն ունենք, որևէ ադեն արակմա փամա ասված չնե նորեն, բայց աբահովական դեսագե դենալ շատ լավ է դրոցին թիրքը, այնպես որ քիչ մդարածուն է, քիչ մը շրջան այնպեսի դեղմն է, որ մեզի մինչև ժբելեն աշակերտ գուկա, ամշիթեն աշակերտ գուկա, ավելի վերեն, խջողում չէ, որ եթե ճամփաները կոցվին, այո, եւ մեկ օր շատ ահավոր էր այն ինչ որ ապրեցանք անցյալ երեք շաբթի, ահավոր էր այն իմաստով, որ 311 աշակերտ աբահով դուն հասցնելու հարցներ։ Ադի բիդի հարցնե, ինչ ըրիկ այդ օրը հիմա դատն վրա վիճակ մներ, որ առաջին հերթին, առաջին ծնողքը որ գուքա, կամ հերացեն գուքա, որ ասենք փամը սկսած է դեղմա։ Դու արդուքի ցակ։ Այո, դպրոցը երրորդ պահը սկսած ձեր մոդավորապես 10 եկած են աշակերտները դպրոց, ասի 3 շաբթի, ասի 3 շաբթի եկած էին, որ ուրիշ դպրոցներ եկան, բզիկները ղրգեցին։ Անիգա 5 շաբթի։ 5 շաբթի օրերան։ 3 շաբթի դպրոցներին։ Առաջին ծնողքը, այո, առաջին ծնողքը եկավ ասելու, որ մեր գողմերը գահավաքվին, որ մենք աբահով չենք սկար, որ զավակները պիտանին։ Ես ասի, որ ծնողքը որ գուքա, զավակտանելու իր իրավունքն է, մենք երբեք արգելք լալու իրավունք չունենք։ Իր իրավունքն է, իր զավակն է։ Եվ արդեն գամած կամած, մինչև ժամը 1 քիչ մշացան, բավական թիվ մտածին։ Փեցոս ես բագակից կուզեմ փանալ, իրա երբ որ ամեն բանի մեջ աղվոր բանը դեսնես, շատ հոգեբարար է։ Այդ օրը այն ծնողքը որ գուքար, դիգին անի, իմ թաղից մեջ ասինչները եւ ասինչները կան, գուզեք տանի, դիգին անի, եւ ամեն մեկուն անշուշտ մենք ոչ մեկ բզիկ չենք խրգեր, եթե ծնողքին հետ չենք խոսած։ Երևակեցեք մանգամսուրի բզիկ արին դարին, որովհետեւ իրենց թաղին մեջ չնե փեց ծնողքին քիդակցությամբ, այնքան աղվոր, այն աստիճան, որ ես այդ 4 օրը շնորհակալություն կրեցի մեր ծնողներուն Facebook-ի վրա, որովհետև իրավ շատ հուզիչ էր։ Մենք մինչև ժամը 4 դպրոց մնացինք, մեկ երկու բզիկ մնացել էր, մամաները գաղացեն, դիգին անի գուքանք կոր, կացեք, մենք գուքանք, մեծ են մեր բզիկները, ասինք ոչ, մենք պիտի հանցնենք։ Մինչև վերջին աշակերտը։ Բայց թշվախտաբար այդ օրը Բուրչամուդի բասերն է, որ քիչ մը ուշացան, հակառակն որ մենք շատ կանու խրգեցինք, որովհետև անել ճամփաներում էջ մնացած էին, թիմացը կոցված էր, եւ հոսալ պետ շատ անուշիկ փամը արածեն, բասի մեջի մեծ բզիկները, իջած են չիպս, ջուր կնած են բզիկներուն համար եւ այլն, ասիկա շատ իսկապես ընդանեկան նոլորդ է հայ բարժարանը։ Նորեն հոս ծնող մամը դա հոգ, որ իր զավակը գուշանա, որ մեզի կապվեցավ, ասի որ ասան գեգացությունը ամեն կողմ է, արգելք ունի, բասը չի գնար որ ճամփա ելել, ասա որ դիգին անի մի մտա հոգվի, ինքը քնած երկրորդը, այսինքն զուգահեռ ջամփեմա, իջավ քալելով, քնած ինձի հերացանեց, որ ես Բուրչամուդի բոլոր բզդիկները արի, իմ ինքնաշարժովս ես պիտի ծրվեմ, մնացյալ ռաուդա ֆանար թողերթան, թե ոչ շատ ավելի ուշ պիտի հասնեին, այսինքն երբ որ ասանք փաներ գլսես եւ այսպես կսկսաս, որ մենք մեծ ընտանիք մնենք, ես կասկած չունիմ, որ Երանի չլան դժվար օրեր, բայց դժվար օրերուն մենք հարյուրավորներ ունինք մեր գողքին, որոնք ասանք դարին հայրը ջամփայելա ձեր թեբի լեյատ իր դունը այդ ճամփուն վրա է բելուն է, մեկ են ընտրեցանք, որ ուրիշ երկու բզիկ կա, որ այդ ճամփուն վրա է, հերացայնեցինք հագարականով, որ ամենը մտահոգ եկած են իրենց ծավակները առնելու, մարդուն հերացայնեցինք, ասավ գվերաթարնամ, վերաթարցավ անոնցալ արավ դարավ, այսին ասանք բաները շատ շատ ուրախացնեն եւ գսկաս ստեղմը, որ մինակ չես, եւ արդեն ինչալ ասենք բադասխանադուներ, այսին դպրոցի ամբողջ անցնագազմը, խնամակալությունը, ազգային առաջնորդարանը,
Aravel zanok, aravel ashagerd, yete as yerangyuno. Misht kesen. Irar pagats chla. Dermi yete khakhudala, gtsi gverchana, gtosav yamani. Yev adoramar meng noren pidi gerknem, shnoragalenk mer znogneru nakh, vorovdev irents tsavaknere mer tbrutsin gvstahin, yegrort vorovdev meng kidenk vor mer gokhkinen irenk. Amen. Shat karevor, vstem vor aispisi barakanerun vor aveliov gambrabntvi tsnogh tbrots ait gabe vor masin gkhosei karten. Iskalov 5-7 orvan որ արդու կանուխ պատահեց, այդ ինչ ըրիկ այդ օրը, այդ արդու թբրոց երեխաները հասան, վերադարձան։ Բարեբախտա բարնեցեք, աս լուր դալու միջոցները։ Ինչո՞ւ ընկերային ցանցին, ասենք կրեդիտ իրեն տանք, ասենք որ թեև, թեև հոնալ փայց հարցեր կան, որ Facebook-ով ամենաառաջացած է, մենք սկուլի այդ նույն ծրագրի մեջ նոթիս ղրգելու ալցև ունենք, անիգա ուշ ասած է գարկմա ծնողներու, եւ անոնք որ շատ գանուխ կան իրենք գործի հասնելու համար, մենք այդ մեծ թիվը չունեցանք աշակերտներու, որ հասան թբրոց, քանի որ մինչև թբրոց պիտի հասնելիք ժամանակը լա թե բասերուն թե ծնողներուն, մենք կրցանք տեղեկություն ղրգել իրենց, որ ետթարնան, եւ մենք անշուշտ հասանք թբրոց, անշուշտ ես ճամփանքանի անգամ գեցա, որ Facebook-ի վրա հայտարարությունը տնենք, մյուս նոթիսը ղրգենք եւ այլն, հիմա էլ երրորդ միջոցի մտիմացենք, ուրի բոլոր մեր աշակերտներու ծնողներուն, հայր, մայր, եւ նույնիսկ եթե մեծ մոր թիվ դրված է, այդ բոլոր թիվերով մեծ WhatsApp գրուպ մը գործենք կորգազմել, քիչ մը տեխնիկ դժվարություններ կան, մեծ է թիվը, քիչ մը գմերժե գոր ընկերությունը, բայց գործենք որ անալ հաղթահարել, որ ամեն տեսակ լուր ղրգենք, այսինքն նույն ADN՝ պիտի ղրգվի Facebook-ով, պիտի ղրգվի այդ սկուլի նոթով եւ WhatsApp-ի խումբերով, եթե մեծ գրուպը չլա, մենք կնանք օղագար օղակում փերոփաշնել։ Ես անշուշտ շնորհակալություն ուզեմ հայտնել նաև մեր ուսուցչական գազմին, որ չեմ գրնար, ինչպես բացատրեմ, որ ամեն դեղ մեր կողքին են, եւ օրինակ այդ օրը գաղացենք, որ իրեն ծեր զավակները արեք քացեք, չէ, ցեզի առանցին պիտի ճիցկենք, պետք է հոսելանք, քացեք, աբահով դեղ քացեք, մեր ջամփաները աբահով են, չէ, փարք Աստծո, որ այդպես ծվրոց մնա մեր քոլեջում։ Շատ լավ, ասա մենու մեջ քեց, պետք է ասալ, ասեմ մեր դիկնանցը սովորություն ունի դարին երկու անգամ նախաճաշի աղորցել, նարկ մգնե մեկը թուրսը, մեկը ծվրոցի մեջ, եւ ուրեմն ընդհանրապես թուրսինը նոր դարին առաջ գլավ, եւ ուրեմն մեր դիկնանց ցնախումբը չընդունե ցանցնվիլ աստկացության։ Ասիմոր, նույնիսկ եթե հասութաբեր ծերնարգիտ չնենք, ասմեր բզդիկները, որոնք դխուր օրեր կանցնեն, որ մենք իրենք պիտի ուրախացնենք։ Եվ արդեն դուք ընդունեցիք մեր շատ սիրելի Դիգին Արսլանյանը, բոլոր դիգինները շատ սիրելի են, եւ համառորեն շատ քեղեցիկ ծերնարգ մագազմագերբեցին, եւ այդպես էլ մենք հիացանք մեր սրահով, այնքան քեղեցկացած էին բոլոր, բոլոր գամավորները, դիգնանցը, լա մեր գանտպաբուգը, լա մեր Էթին եւ Սիլման, մյուսները տրամով էին ծշպախտապար, պես միշտ հայեր գամավոր, այո, շատ շատ աղվոր ծերնարկ մա անցուցինք, նորեն գսեմ, հասութապեր չեր, պես ուրախացուցինք։ Որ ուրախացնել ներ երեխաները, անցնինք հիմնականին կերևի, տրամին, ասպարակային, նյութականին, ախ աստրամա, ախ, այո, այսօր գխոսեի դոլարի մասին, արդու չեմ քիր, եթե արիթ ունեցակ, այսօր ներգայացուցի դոլարի ծակումը ուրգե եկած է դոլարը, եւ խնդացինք վերջնալ, ասինք հագովին հետ, որ չձակեր բարով, չձակեր բարով, այո, նյութական դժվարությունը կարծեմ, որ որոշ չափով հավասարակշռված է, քանի կորերուն չեն գիտեր ինչ գրի լա։ Խնդիրը հոն է։ Դուք ինչպես կցակ այս բյուջեական խնդիրը դասավորել, եւ արդյոք ծնողները որքանով գրցան օգտակար լալցեզի, որովհետեւ փոխադարձ է, իրենք պիտի վճարեն, որպեսզի դպրոցն իր փածերը կոչե, իր ծախսերը հոգա, որովհետեւ դպրոցը դպրոց է, ասի բոլոր դպրոցներուն բարակային ենք։ Մի ան էլեկտրագանչին եթե պիտի վճարե դպրոցը արդեն կոչեց բյուջեն։ Գվերչանալ։ Եվ այսօր էլեկտրագամ չապալ չի վերջանալ, բոլորը ջեներատորներ ունի, շարժակները կան, անոնց մազոտը, եւ ուրիշ բան մը գա, որքան ախնայողություն ունես, երբ որ ասա օթին մութ է, չես կարնար ասել, որ շարժակները չաշխատեն։ Ինչպես պիտի դասարանի մեջ դասերը ընեն, եւ խոսենք նաեւ վճարումներու մասին, որոնք բայց մեկ հատ ուրիշ բան մը ասենք, որ հայերն ակիչ մը չարեն, մարդը եւ դրամը իրարու հագարակ շներ են, չի գնալ դրամ, մարդը եւ դրամը ատքան գաբած պետք է լան իրար։
խնդանքոր հուրի, բայց իրականության մեջ ցավալի աթվաժին եմ։ Նախ ես հրաբարագավ ուզեմ շատ մեծ շնորհակալություն հայտնել ասկային իշխանության, ոմանք թերևս ասի գեղձիկ համարեն, բայց ճշմարտաբար չենք կրնար ամեն բան ասել, որովհետև երբ որ հայտարարենք, որ ասկային իշխանությունը մեր գողքին է և նյութաբես նեցուգ է մեր թմրոցներուն, հանգարձ վճարող ծնողն ալբիրի չվճարեմ, մենք ճշմարտաբար ասած հարցը ունինք, այսինքն այո, մենք դժվարության ադեն իրարու ցերկուդանք գահասնինք, բայց նույն ադենագել են մարդիկ, որ գսիրենգացությունները շահակործել, այնպես որ ես չեմ գրնա, լիազորված չեմ ամեն բան ասելու, բայց ես գրնա միայն ասել, որ ցարտ մինչև այսօր շնորհիվ ասկային իշխանության և մեր շատ հարգելի ծնողներուն, որոնք հարգեցին ժամանակը և հասան գրծած, այսինքն գարելյության սահմաններում մեջ, մենք մինչև այսօր գրծած ենք նման ամսական վճարել մեր ուսուցիչներուն, ասիգա հբարդալի է, բայց եթե հարցնես, որ միշտ այդպես պիտի ըլա, քանի կորեր նախընտրի, և ես հոս նորեն, գիտեք, իմ գրնալալ, որ մանամանդ մեր ծնողները, որոնք վարժ էին վճարելու, վարժ էին օրինավոր ժամանակները հարկելու, ես մեր ծնողներին խնդրանքմ ունիմ, թող չսպասեմ, որ միլիոն ունենան որ տան, այսինքն մենք շաբաթական, եթե չնչին գումարներ անցնենք, վնաս չունի, քիչ-քիչ գումարը մեջ տեղ գուկա մեր արորյա ձախկերուն համար, մեր վճարումներուն համար, այսինքն անպայման չսպասենք, որ գրտաթոշակին մեկ երրորդը պետք է ունենա, որ վճարե, գիտեմ, որ անակ մտածող գա, մենք կնախնդրենք, որ ինչ որ գրնան անցնել, որովհետև նաև թբրոցի պաշտոնյաները ընտանիքի պատասխանատվություն ունին, այո, մենք ամենքս նույնն ենք այսօր գացությամբ, բայց հիմա գու հիմա դագավին ոտքի ենք։ Երկրորդ պամնալ պիտի ասեմ, որ կզարմացնեք որ մեր ծնողներուն և նորեն շնորհիվ առաջնորդարանի, դագավին մենք դոլարը 1500 կհաշվենք կորտաբոցներում մեջ։ Այսօր ծնողքը ուղագի զարմացած էր, հազար շնորհակալություն հայտնես, որ իսկապես ասանք կհաշվեք կոր, ասինք որ այո, շահակորձում պիտի չնենք, ես գիտեմ, որ ասկայն վարժարանները այդպես են, չեմ ուզեր ուրիշ, եթե չենք գիտեր, և եթե չեմ սխալ իր ջեմարաննալ, այսինքն կգարձեմ, որ թերևս փոլորը, պետ չեմ ուզեր ամենում գորմ է այդպես պամասել, պեց այսպես է գացությունը, այլապես պնական մտնոլորդ է, թասերը գան ունավոր գլան, կիչ մը ծերնարգի թժվարություն բիտ ունենանք, հասութապեր ծերնարգի թժվարություն բիտ ունենանք, պնական է ատիկա տեսնենք, և անշուշտ պետ չեմ օրնանք մեր բարերարները, այն փոլոր բարերարները, որոնք ըմբռնեցին գրթության կարևորությունը և անպայման թվրոցներում բաժին, անշուշտ որ ուտելիքը առաջնահերթ է, ես անոնցալ, այո, շնորհակալություն բոլորին, բայց սնունդի գողքին, հոգևոր սնունդը, մտային սնունդն ալ նույնքան կարևոր է և շնորհակալ ենք ադոր համար։ Լավ է, որ ասկայիններ ընդառաջեցին ոչ միայն Արամ առաջին գաղափար հայրապետի գոչին, նաև դուրս են, այսինքն եւ հիմնականի մեջ դպրոցներուն հասցուցին, ասենք ծևով մը արյուն դագավին պետք է շարունակեն, պետք է, գիտեք, շատ թյուրին է, անցյալներն շատ աղավոր հոտված մգարաս մասին ասել, շատ թյուրին է ասել, որ Լիբանանը Սպիրկի սիրտն է, բայց այդ սիրտը միշտ արյունի պետք ունի, ճիշտ, գիտեք, այն օրեն, որ Հայաստանը անկախացավ, որ ունամար շատ ուրախ ենք, բոլոր աչքերը թևի հոնթարցան, միշտ մորնալով, որ Հայաստանը պետություն է, ժողովուրդ ունի, դուրքեր ունի, ունի ամեն բան, այո, ճիշտ, և եթե Լիբանանը չփրկենք, ինչպես պատերազմի օրերուն, չեմ գիտեր ուր կհասնենք, և մաղթենք, որ իսկապես ավելիով, հիմա չեմ գիտեր, եթե դպրոցը ինքը տիպիկ դպրոցի բարերարներ ունի և պիտի կարենան հասնիլ որոշ չապով, հիմա նաև ծրակիրներու մասին ալ կուզեմ, սեք մգա ձև, մգա գմտածեք, որ նվազակույն վնասով այս տարի շրջանը ավարտեք, վստահ եմ, որ այդ մտածումներով եք, այսինքն այդ ծրակիրները մտածեք, ինչպես պիտի փակեք տարի շրջանը, չէ՞։
մենք ինչպես ասի միշտ շնորհակալ ենք մեր շրջանը, մեր բարերարներուն, հատկապես Վաչե Մանուկյան, Ռաֆի Մանուկյան եղբայրներուն, որոնք իրենց հորը մորը անունով աս գեղեցիկ դպրոցը նվիրեցին մեզի. Շնորհակալ ենք Կաթողիկոս Սարանին, որ դպրոցի հողը ինքը հատկացած է. Այլապես մենք անձնական գաբեր չունինք, գիտեք, ազգային դպրոցները միշտ առասոտարանի կապված են, և գպորձենք, մեր խնամակալությունը անդադար պնդրդուքի մեջ է, ցևեր որոնելու, ցևեր գտնելու, ձախքերը բացեցնելու, շինարար, որովհետև այսօր ճիշտ է, որ գխոսինք որ ուսման մասին, գրթության մասին, առաջնահերթը ադ է, բայց եթե դպրոցին մեկ տանիքեն չուր գվազե գոր, պիտի լուծես այդ հարցնա, թուրմի եթե գդրված է, պիտի լուծես այդ հարցնա, բարեփախտաբար մենք ունինք սկանչելի խնամակալությունը, որ շատ արագ աս լուծումները գուտա, բայց հիմա գույմա մենք կոհացած ենք անհրաժեշտ լուծելով, այնքանը, որ չի վնասեր աշակերտին, ոչ առողջության և աբահովության մնացյալը գանցին ասորերը, մենք գիտենք, որ գանցին ասորերը։ Լավադես ենք? Ես լավադես եմ, ես միշտ լավադես եմ։ Ես լավադես եմ, որ պամմը մնայուն չէ, նույնիսկ ասկացությունը անշուշտ պիտի անցնի, թերևս պետք էր լար, պետք էր լար, որ անցներ, ցևին անշուշտ որ համացայն չեմ, իրենց բոլոր պահանջները իմ ալ պահանջները են, բոլորիս պահանջներն են, բոլորիս, այո, բայց ես 48 տարի աշխատած եմ, և կսկաս, որ այլևս դիմացը դա տարիները չգամ, որ եթե հիմա ամեն փանգորսը ցնենք քալիքին գրնանք ունենալ, այո, չէի ուզեր, որ մեր զավակները տեսնեն այն, ինչ որ մենք տեսանք, և բայց ես լավատես եմ, ես կգարձեմ, որ այս հանքրվանն ականցնելի փանանը, և լավ գլամ։ Իսկ ծնողները, երբ որ կուքան այսպես հուսահատվստեմ, որ ծնողներ պատահեցան, որ հայրեր իրենց գործերը գործընծուցին, կիսաժամը սկսան աշխատիլ, ամսականները գես կարնեն, որքանով դուք կփորձեք նաև այդ միջավորդև, իվերջո դնորեն դնորենություն ծնող կեցևով մը չէ, ինքնալ ամեն բարակայի ծնողք են արդեն։ Հիմա մենք անշուշտ, որ դարի սկիզբի մեր դարեկան բյուջեն հրած էինք, այն հիման վրա, որ կանցումները բնական պիտի լան, և մեր ծնողները ինչ որ խոստացած էին, պիտի գարենան վճարել։ Եվ այո, բադահեցան, որ ծնողները գան, խնդրեցին, որ բաքսեսեն, եթե 100% պիտի դար, զեղչ ուզեցին, որովհետև գիսաժամ կաշխատի արդեն, կամ անգործե, կամ գիտեք ինչ, երբ որ մենք չենք պահանջեր գոր ծնողներեն, ծնողքը կանկադելու, բեչունի կամ թշկոհելու, գուքագոր ընդհակարակը մեր ուզածան է, որ նույնիսկ հիմա, որ սովորությունը գա, գիտեք, քիչ մը վիճակացույցը ջնշումի ձև է, որ վիճակացույց չենք տարի, եթե վճարում չնեք, մենք անակպամը չրինք, նույնիսկ այս տարի գարկման աշակերտներ, որ դնորենությունը մդահոք է իրենց նիշերով գուզե անցամբ տեսնել, խեղ ծնողներ գարձելով, որ նյութական է հերացայներին, ասինք անիգա չէ, մենք այսօր նույնիսկ շրջապերականներում մեջ բամը չենք կրեր գոր, մի են գուզենք հասկացնել, որ գրծածը պետք է անցնե, իսկ մնացյալը մենք դագավին բանի վրա աշխատին գոր գրթության վրա, մենք կհավատանք, որ եթե լավ գրթված զավակներ մեծնան, նույնիսկ լիպանանը, լիպանանի թերությունները մեկ հավանապար ադեատ, հայրենիքի և պետականության հանդեպ սերի բագասը, չեմ գիտեր ինչպես կրնամ, մեկը իր հայրենիքին կետնեմ, փամը գտրել, ձարը արմադեն հանել, մենք կերքենք, որ ձարը արմադեն գահանենք, թշնամին, թե մա, բայց ադի ոչ մեր զինվորին, ադի թշնամին համար էր, այսինքն, այո, մեկը իր երկրին այդպես վնաս հասցնե, թերևս մենք շատ սկացական ենք երկրի հանդեպ, հայրենիքի հանդեպ, բայց այդպես է իրականությունը։ Բայց այդ իրականությունը այդ է, մենք ավելիով, և ասենք, որ մենք ավելիով կապված ենք այս հողին, կան ինք անցամբ հիպանացին։ Այո, կան, այո, կգարձենք, թերևս ոչ, բայց ես էլ հավատամ, ոչ այնքան, բայց իսկ ապեսոր կհավատանք թուք փոլորը դալ մեղսագից է կասկացության, այսօր գհիշես աս ամբիոնեն ասենք, վանացեն են, մենք լսած ենք ծնողներ, որ ասած են, որ մենք մեր զավակները օդարդվրոց կղրգենք, որ երեսպոխաններու և նախարարներու զավակներու ընգերը լան, այսինքն չէ, պայց հոս
գեղձիկը, որ ձնողը 3 տարեկան զավակը դպրոց տրած, ադենը կմտածեք, որ աբակային միջնորդ պիտի ունենա։ Ինչպես է երկիրը կփոխվի։ Ինչպես, երբ որ 3 տարեկան են, այո, իրեն կմտածես, որ թուն աս երկրի մեջ միտաբրիս միշտ ուրիշեն ուզելով միջնորդությամբ և ոչ թե իբրև իրավունքներ ունեցող քաղաքացիմը։ Մենք կփորձենք որ այդ քաղաքացին պատրաստել իրավունքները քիցող քաղաքացին, հայրենիքը սիրող, pedagogությունը հարգող քաղաքացին։ Շատ լավ։ Մենք մաղթենք, որ նաև մեր ծնողներուն համբերություն մաղթենք։ Ձեզի ալան շուշտ դուք ալի իբրև պատասխանատուներ հավատակ այդ օրերուն միակ բանը, որ մտքիս մեջ կմտածեի ամեն օր, որ հոս աշխատանքի, արդյոք դնորենները ինչ վիճակի են հիմա, բոլորին բարական, և բոլորին ալ ըսի նույնը, որ գրնամ պատկերացե, որ ամեն անգամ, որ դուք պատկերացրին դիմաց էիք, լավ աս օրնակոծվեց, ավ աս օրնակոծվեց, ինչպես պիտի կոծեն, ինչպես պիտի դեղը հանենք այդ բոլոր, որքան ցեզի համար այդ մթնոլորտը ճնշեց։ Այո, ցիչ է, մենք այդ դերամիջապես, որ միշտ երբ որ թրագանով հաղթես, ամիջապես հասարանային խմբերը պատրաստեցին, ամիջապես հասերը սկսան կրկել լուծումին է, որ մտածես կետրոնանալու փոխանակ ժողտականին, թրագանին մասի մտածենք, որովհետև այս տարի մի ամբողջացնենք։ Եվ ես ոս մեկ բանակ ուզեմ ասել մեր ծնողներուն և ընդհանրապես բեդությունը արդեն հայտարարեց պետական քննություններում թվականները։ Ես չեմ ասել, որ եթե խաղաղ անցնի, հավանաբար կհասնինք այդ թվականներուն, եթե չանցավ, թերևս պիտի հետաձգե, բայց ասիգա արդեն լրջության հրավեր է աշակերտներուն։ Եվ ուրիշ բան հուրի, որ ինձի շատ-շատ կմտահոգի, ես կհավատամ երդասարտի թերին, ես կհավատամ 18-ին վեր ուսանողներու համալսարանականներու կարևոր թերին հայրենիքի մեջ, բայց չեմ հավատար, որ 13 տարեկանը, 15 տարեկանը բարձրապես թութակի պես գրկնե այդ խոսքերը, երեխաները որ գհանեն, այո, իսկ այո, անցյալները ժամը 11-ին երեխամը գործված էր, ժամը 11-ին հայտարարեցին, որ աս երեխան 3 կամ 4 տարեկան է։ Ինչու՞ դպրոց չունի, այս ինչ պարտավոր է այս նյութերում մասնակցել։ Ինչի՞ վարժեցուցինք իրենց։ Ինչի՞ վարժեցինք, որ ամեն անգամ որ բանեմը թշկողելան գդրեն, առանց նայելու որ օրենքը ինչ կսե, առանց մենք կփորձենք որ ադիգա չնել մեր աշակերտներուն և կհուսանք որ գաճողի։ Շատ լավ։ Ուրեմն մաղթենք որ իսկապես մեր ծնողներ իրենց պարտավորություններն ալ կատարեն այս օրերուն գարելի եղած չափով, ոչ մեկ ճնշում դիփանեցվի իրենց վրա բնականաբար հասկացվելով երկուստեք այս պարակային, թե դպրոց և թե ուրեմն ծնող վիճակը։ Այնպես որ հաջողություն պիտի մաղթեմ ձեզի, թող բարի ավարտ ունեն այս տարեշրջանը, հույսով ենք, որ ամենավադը անցավ, քալիկը ավելի լավ պիտի լինի, միշտ այդ հույսով լավատեսությամբ պիտի շարունակենք ապրիլ այս երկրի մեջ։ Եվ լիպանան դա աստված, լիպանան հայրենիքին խաղաղությունը, անշուշտ մենք ալ, ես նույն մաղթանքը պիտի ունենամ, նախ ցերալված կգադար, որ այսքան կարևորություն ունի կոր դպրոցներուն, շնորհակալ ենք ամեն ձևով, որ մանավանդ մեր դպրոցին առջև ձեր եթերը միշտ բաց է, շատ շնորհակալ ենք այդ բոլորին համար, և նույն մաղթանքները հուրի, ես առողջություն, ապահովություն կմաղթեմ մեր ծնողներուն, մեր լիպանանահայության, մեր աշակերտներուն, և հաջողություն իրենց տասը։ Շնորհակալ ենք, որ ձեր ժամանակին ալ տրամադրեցիք։ Սիրելի ուղդիներ, մեր զրուցակիցներ Ասկայն Եղիշեմանուկյան քոլեջի կրթական տնորեն Անի Բակրատունին։ Ուրեմն շնորհակալություն ձեր ուղդրության, ձեզ հետ էին ցանի հաղորդավար Հակոբը և ուրինց տեսչում։